Բարի գալուստ Սիվիլնետ, Հայաստանի սպառողական շուկայում աժոտաժը քաղաքացիները սուպերմարկետներում մեծ գնումներ են կատարում, հատկապես մեծ է պահանջարկը այնպիսի ապրանքների նկատմամբ, ինչպիսին է ալյուրը և շաքարավազը։ Այս ամենը սկսվեց այն բանից հետո, երբ Ռուսաստանի կառավարությունը որոշում կայացրեց սահմանափակել արտահանումը, հատկապես հացահատիկային կուլտուրաների կամ հացահատիկի արտահանման վրա դրվեցին սահմանափակումներ, ինչպես նաև այդ սահմանափակումը վերաբերեց ԵԱՏՄ պետություններին։ Սակայն այս տեղեկատվությունը ամբողջությամբ չներկայացվեց հանրությանը։ Հանրությունը ընկալեց այն որպես, որ շուտով կարող է սով լինել կամ նմանատիպ այլ իրավիճակներ, չնայած որ այդ նույն տեղեկատվության մեջ հայտնվում էր նրա մասին, որ ԵԱՏՄ պետությունները համապատասխան քանակությունը ցորենի հատկապես նացատիկային այլ կուլտուրաների Ռուսաստանի ձեռք են բերել եւ ամբարել են։ Այս ամենի մասին ինչ է կատարվում Հայաստանի սպառողական շուկայում, ինչպես այս որոշումը կարող է ազդել Հայաստանի պարենային անվտանգության վրա, կարող է ամբերել նաեւ պարենի թանկացման եւ որքան երկար այդ ամենը կլինի եւ դրա ազդեցությունը, ես կզրուցեմ Հարություն Մնացականյանի հետ, գործարար ֆերմեր, բարձես։ Բարձես։ Շնորհակալ եմ, որ մեր հավերը ընդունել եք, պարոն Մնացականյան։ Ռուսաստանի այդ որոշումը կառավարության, որտեղ նշվում էր մի կողմից, որ իհարկե սահմանափակել են արտահանումը հացահատիկային, ուրեմն կուլտուրաների, մյուս կողմից բերք, հա, ապրանքների, մյուս կողմից ասում են նրա մասին, որ Հայաստանը եւ ԵԱՏՄ պետությունները ամբարել են իրենց համար անհրաժեշտ քանակությունը վերցրել են արդեն Ռուսաստանին, իսկ Հայաստանը մեծամասամբ հատկապես ծորեն գնում է Ռուսաստանից։ Եթե չեմ սխալվում, 99% այո։ Խոսքը մոտավորապես տարեկան 72-73 միլիոն դոլարի գնման մասին է, որ իրականացվում է Ռուսաստանից։ Բայց ամեն դեպքում հանրությունը ռեակցիա տվեց այնպես, ինչպես տալիս է ռեակցիա հանրությունը տարբեր երկրներում, այդ թվում Եվրոպայում, հա, որտեղ փորձում են, չգիտեմ, այդ դախլներն են դատարկում, այսպես ասած, վիտրինաները միտեղ ձեթ են առնում, մյուստեղ, չգիտեմ, ալյուր են առնում Հայաստանում, ալյուրն ու շաքարն է, շաքարավազն է, որ մինչև այսօր սրբում տանում են խանութների դարակներից։ Ինչու է այսպիսին մեր հանրության ռեակցիան այդ իրավիճակին, այդ որոշմանը, և չնայած կառավարության բացատրություններին, որ գիտեք, ալյուրի խնդիր չի լինելու, ցորենի խնդիր չի լինելու, ամեն ինչ նորմալ է, բայց մարդիկ շարունակում են պանիկայի մեջ, այսպես ասած, գնումներ կատարել։ Տեսեք, այս խուճապային վիճակները, երբ որ եղավ, առաջ մեղավորը պետությունն է, կառավարությունն է։ Դուք տեսեք, ասում եք, կառավարությունը խոսեց, ասեց ինչա, կառավարությունը երբ խոսեց։ Նույն օրը երեկոյան։ Ոչ, իմ Facebook-յան գրառումից հետո 2 օր անց, որ գրեցի կառավարությունից մեկը բարձրացեք վարչապետի, փոխվարչապետի, նախարարի մակարդակով, ասեք ժողովուրդ ջան, նման խնդիր կա, ցորեն արգելել են, հացատիկային մշակաբույսերը արգելել են, բայց ալյուրը չեն արգելել, մենք հացի խնդիր չենք ունենալու։ Մի այսպես ասած հարցակվեք խանութների վրա, մենք ունենալու ենք այս ռիսկերը, չի լինելու այս խնդիրները։ Երբ որ հենց առաջի օրը պետությունը կարողանար հանրության հետ ինտերակտիվ այդ կապը պահեր եւ ճիշտ ներկայացներ, այս աշխատաժը չէր լինի։ Բայց բացարձակ ոչինչ չխոսացին, երկրորդ երրորդ աղբյուրներից, բնակչությունը պլյուս դրան, երկրորդ երրորդ աղբյուրներից իմացա, որ Ռուսաստանը արգելել է։ Մի երկու օր ընդհանրապես պետությունը լռեց, ոչինչ չխոսեց։ Երրորդ օրը կարծեմ ես Facebook-յան գրառում արեցի, ասեմ, մեկը դուրս եկեք, խոսացեք, արդեն խանութներում աժոտաժ է, խուճապային վիճակը, մարդիկ գնումներ են կատարում, իսկ խուճապը բերում է անվերահսկելի իրավիճակներին, որոշ մարդիկ այսպես ասած պղտոր ջրում սկսեցին լավ մեծ ցկներ որսալ, եւ եղավ այն ինչ եղավ։ Ու բնակչությանը մեղադրել չի կարելի, որովհետև բնակչությունը տեսել է սովի 90-ականներին, տեսել է հզոր կայացած երկիրը մի տարում ինչպես է փլուզվում, եւ մարդիկ ունենում են հացի ցանկացած տեսակի սննդամթերքի խնդիր, բլոկադա եւ այլն եւ այլն։ Այս ամեն ինչ եղավ պետության հանրության հետ սխալ աշխատանքի արդյունքում։ Պլյուս, տեսեք, միչև հիմա պետությունը չի խոսում ռիսկերի մասին, թե ինչ ռիսկեր է պարունակում, որ հանրությունը իմանա ինչից սկսի, ինչից վերջացնի։ Հենց ռիսկերին դեռ կանրադառնանք, ամեն դեպքում Ռուսաստանի Դաշնությունը կայացրել է նման որոշում, եւ լավորի չի, որ կայացրել է, որովհետեւ պատերազմի մեջ է գտնվում այդ երկիրը, փաստացի
Պարշի մյուս տարի նաև գյուղատնտեսությունը ինչպիսին կլինի, հա, չգիտեմ, սեզոն եղանակից սկսած մինչև ներդրումներով ավարտած այդ ոլորտում, բայց ասվում է, որ Ռուսաստանը ինքնաբավ պետություն է, հատկապես հացահատիկի մասով 140%, այո, 140-150% մինչև ինքնաբավ է, ասվում է նաև նրա մասին, որ Հայաստանին այդ ԵԱՏՄ-ի պետությունները, որոնք խնդիր կունենան ընթացքում, կարող են հատուկ ընթացակարգով դիմել եւ ստանալ բավական, ուրեմն, քանակություն. Բայց ամեն դեպքում այս որոշումը կայացվեց, հա, որ ԵԱՏՄ-ի երկրներ ազատ, այսպես ասած, հոսքեր չեն լինելու։ Ինչու է ձեզ կայացվեց այդ որոշումը։ Ինչի՞ եմ ես հարցը տալիս, որովհետև երբ որ նայում ենք ԵԱՏՄ պետությունները, Ղազախստանը ծորենի արտադրող եւ արտահանող երկիր է աշխարհի, այսինքն մեծ հաբ է ինք այդ առումով։ Բելարուսը, եթե չեմ սխալվում, ինքնաբավ է կամ ինքնաբավության մոտ է ծորենի հատկապես հարցով, գյուղ մթերքի նաեւ։ Մնում ենք Հայաստանը եւ Ղրղստանը, որ խնդիրներ ունեն այս առումով։ Դա մեզ էլ վերաբերում այդ որոշումը։ Կարելի է ասել, որ նաեւ մեզ էլ վերաբերում, հստակ Ռուսաստանը մեզ հասկացրեց, որովհետեւ բամփասանքների մակարդակով ես չեմ կարող պաշտոնապես ասել, եղել է իրականում թե չէ, մեր որոշ խոշոր տնտեսվարողներ Ալյուրկը եւ Ցորեն են մատակարարել երրորդ երկրներին։ Ռուսաստանից վերցրել, Ռուսաստանից վերցրել, ռեքսպորտ են արել։ Եվ երկրորդ ամենամեծ խնդիրը, տեսեք, Ռուսաստանը հիմնականում արգելեց Ցորենը, ոչ թե Ալյուրը։ Ռուսաստանում, այսինքն, ինչի, տեսեք, Ցորենից Ալյուր են ստանում հաց են թխում, Ալյուրը չի արգելել, Ալյուրը ազատ ներմուծում է, ենթադրենք, կամ կներմուծի, քանի որ Լարսը արդեն 10 քանի օր է փակ է ներմուծում տեղի չունենում, Ալյուրը կներմուծվի, Ցորենը չէ։ Առաջինը, քանի որ Ալյուրի պահպանման ժամկետը ավելի կարճ է, քան Ցորենինը, ըստ իմ սուբյեկտիվ կարծիքի, Ռուսաստանը ռիսկերից իրեն ապահովագրելու համար ամբարում է, այսպես ասած, ավելի շատ պահեստավորում է իր արկա ունեցած ծորենը 2022 թվականի օգոստոսի 31-ից հետո, երբ որ ամբողջ հունձը կատարվի եւ հասկանա, քանի որ այնտեղ իր ֆերմերներն էլ ֆինանսական դժվարամատչելիության խնդիրներ ունեն, որ հնարավոր է քիչ քանակությամբ կարողանան աշխատանքներ կատարել եւ այլն, երբ որ օգոստոսի 31-ից հետո ամբողջությամբ հաշվի ինչ պաշար ունի, ինչքան իր ինքնաբավությունը կապահովի եւ ինչքան նոր կարողանա արտահանել, դրանից հետո արտանի։ Պլյուս հաջորդ ռիսկը, եթե Ուկրաինայի հետ այս պատերազմը շարունակվեց եւս ամիս ու կես, Ուկրաինան չի կարող իր կառնանացան աշխատանքները կատարել, իսկ Ուկրաինան ձեթի եւ ծորենի, կարելի ասել, Ռուսաստանից հետո երկրորդ մատակարարն է Եվրոպային։ Երբ որ 1.5 ամիս էլ ձգվեց եւ Ուկրաինան ունեցավ լուրջ դիֆիցիտ, որից կախված է լինելու Եվրոպան եւ Թուրքիան եւ այլ երկրներ, Ռուսաստանը կարող է իր ունեցած ծորենի պաշարը եւ ձեթը որպես խաղաթուղթ օգտագործել Եվրոպայի դեմ, այս սանկցիաների դեմ։ Ու ամիսու կես արդ հետագայում կերևա, եթե ամիսու կես ձգվես պատերազմը, Ուկրաինան խնդիր է ունենալու եւ Ռուսաստանը դա օգտագործելու է որպես խաղաթուղթ։ Հասկանալի է։ Ամեն դեպքում ԵԱՏՄ պետությունները այս պահին գոնե խնդիր չունեն հացահատիկի, չգիտեմ, ալյուրի եւ այլն եւ այլն։ Եկեք խոսենք նաեւ մեր մասին, հա, Հայաստանի մասին այս առումով։ Հայաստանը մինչև Արցախյան հակամարտությունը, եթե չեմ սխալվում, 35-40% ինքնաբավություն ուներ, որի մի բավական մեծ մասը Արցախը ոչ թե 35-40% ինքնաբավություն ուներ, Արցախը ապահովում էր Հայաստանի ներքին տեղական արտադրության հացահատիկի 35-40%-ը։ Իսկ որքան էր Հայաստանի ինքնաբավությունը ընդհանրապես? Հայաստանի ինքնաբավությունը 450 000 տոնայի չափով է, այսինքն Հայաստանը անհրաժեշտ է ընդհանուր 450 000 տոննա հացահատիկ։ Որքան էինք մենք արտադրում։ Մենք արտադրում էինք 150 000 տոննա միջև, մոտ 250 000 Մոտ 30%։ Մոտ 30%։ Հիմա որքան ենք արտադրում մենք։ Այս տարի արտադրվել է, կարելի ասել, վերջին տարիների ամենացածր քանակությունը 2021 թվականին 85 000 տոննա։ Մնացածը արդեն ներկրվել է Ռուսաստանից եւ հետագայում կներկրվի 85 000 տոննան, ամենացածր ցուցանիշն է։ Պլյուս այստեղ ավելի մեծ ռիսկեր կան, որ մենք նայում ենք այդ քանակությունը 59 000 հեկտար հացահատիկի ցանկատարածություններ է եղել, որի ստացել են 85 000 տոննա բերք։ Դա նշանակում է հեկտարից մոտավորապես 1.6 տոննա են ստացել։
ինչը շատ ցածր ցուցանիշ է բերքատվության։ Նաև սովորական ֆերմերը 1.6 տոննա բերք ստանալով նա պլյուսով չի աշխատում, նա վնաս է կրում։ Մեր ցածր բերքատվության պատճառը հիմնականում որն է։ Ես անցած տարիներ եմ խոսացել այս մասին, այս տարիներ եմ խոսում, մի քանի պատճառներ կան։ Եվ ինչ է պետք անել։ Այսա հերթով անդրադառնամ։ Անցած տարի, երբ որ պետությունը 80 դրամով ֆինանսավորում էր հացատիկի սերմացուի, այսպես ասած, գնումները, որպեսզի գյուղացին ունենա հասանելի սերմացու, ես առաջի հարցը, որ պետության տվեցի, դուք վերահսկողություն իրականացնում եք։ Ինչ սերմացու է, հա, դա։ Ինչ սերմացու է, որովհետև Ռուսաստանից մեր որոշ անբարեխիղճ գործարարներ ներմուծում են ոչ թե էլիտար սեր, այլ ներմուծում են երկրորդ, երրորդ վերարտադրության սերմ, ըստ ասեկոսների, ըստ տարբեր բամփասանքների, նաև նույնիսկ ներմուծել են ֆուրաժային ծորեն։ Այդ սերմացույով չեն կարող նորմալ բարձրորակ բերք ստանալ, անհնար է։ Եվ այդ վերահսկողությունը չիրականացավ, չկարողացան կատարեին, կամ չուզեցին, չգիտեմ, հասարակ Շտենբերգյան Ֆիշեր ծաղիկը, որ հստակ գրված է կարմիր գրքում, արգելված է, պոկել, վաճառել եւ այլն եւ այլն, քանի ամիս բարձրաձայնեցին նույնիսկ բացահայտ հրապարակում եւ Երևանի կենտրոնում վաճառվող է ծաղիկը, չկարողացան վերահսկողություն իրականացնել, արգելել, չթողել վաճառքը։ Ուր մնաց այդքան սերմացուի ներմուծումը։ Երկրորդ, գյուղացին այսօր ֆերմեր չի, գյուղացին գյուղացի է։ Իսկ երբ որ գյուղացին ֆերմեր չի, գյուղացին այս տարիների ընթացքում իր հողը դեգրադացրել է անընդհատ, եթե պարտասրել է, լավագույն դեպքում, եթե պարտասրել, եթե չի պարտասրել, անընդհատ հացատիկային մշակաբույս անելով հողը դեգրադացվում է, բերքատվությունը պակասում է։ Եթե պարտասրել է, Հայաստանում տեսեք ներմուծվող պարտանյութերի համամասնությունը, այսպես ասած, պարտանյութերի քան տեսական լինում, ազոտական, ֆոսֆորական, կալումիական, օրգանական նաև պարտանյութեր եւ այլն եւ այլն, Հայաստանը գնում է հիմնականում ազոտական պարտանյութ։ Իսկ անընդհատ հող ազոտական պարտանյութով հարստացնելու դեպքում հողը աղաղակալում է եւ տեղի ունենում մի դեգրադացիա։ Դրա համար եւ ծորնի բերքատվությունը պակասել, եւ կարտոֆիլի բերքատվությունը պակասել, եւ կարտոֆիլի ապրանքային տեսքը այն չի։ Պլյուս դրան չեն աշխատում նորմալ, այսպես ասած, ամբողջ աշխարհում սելեկցիոն կայանները եւ սերմնաբուծաները լուր շահույթ ապահովող կազմակերպություն են։ Մեզ մոտ պետական դոտացիայի վրա նստած բացարձակ կարելի ասել, ասես թերի աշխատանքի իմիտացիա ստեղծելով գործունեություն են ծավալում, այսպես ասած, կամ գոյատևում են։ Այսօր զանգեք Հայաստանի ցանկացած սերմնաբուծարան, սերմուզեք չունեն։ Մի քանի սերմնաբուծարան ենց թեթև պատկերացնում եք, որ ամբողջ աշխարհում լուր շահույթ ստացող կազմակերպությունները, այսպես ասած, այսինքն մենեջմենթի խնդիր է, բնականաբար մենեջմենթի խնդիր է, բնականաբար մեզ մոտ չեն ստանում, այսինքն մեր մոտ խնդիրը, ինչպես եւ բոլոր ոլորտներում, համակարգային է, սկսած սերմնացուի մուտքից Հայաստան, դրա որակից, վերջացած հողի որակով, գյուղացու կրթվածության աստիճանով, սերմնաբուծարանների կայաններ, դրան էլ գումարած ռոռոկվող հողատարածություններում, երբ որ մեր անցած անգամը խոսեցինք, երբ որ մեր Ջոն խայտարակ վատ կառավարման հետևանքով չկարողացան ռոռոկման հարց լուծել։ Ու այսօր ունենք 2021-ին ունենք սակավ անձրևներով տարի եղավ, երաշ տարի եղավ եւ ունեցանք հեկտարից 1.6 տոննա ցորենի բեր։ Իսկ այս տարի այդ առումով կանխատեսումները ինչպիսին են։ Որովհետև տեսեք, մի կողմից մենք ունենք պարտանյութի գների կտրուկ թանկացում եւ տատանում, այսինքն բարձրացում մոտ 200-250% կամ ավել, մի քանի անգամ թանկացել են գները։ Մյուս կողմից իհարկե այս աշխարհակահական ցաներ իրավիճակով պայմանավորված թանկանում են եւ ոչ միայն պարտանյութ, այլ նաեւ սոլյարկան, չգիտեմ, բենզինը եւ այլ եւ այլ, այսինքն այն ինչ որ վառելանյութն է ամբողջությամբ թանկացել, իսկ դա իր հետևից վերելու է նաեւ թանկացման մի ամբողջական շղթա, որը ազդելու է վերջնական արդյունքի վրա, հա։ Այս առումով, եթե հաշվի ենք առնում այս թանկացումները, սա ինչպես է ազդելու մեր
չգիտեմ, ցանկատարածությունների վրա, գյուղացիները այս տարի ներդրում բավարար ներդրում կանեն, թե չեն անի։ Պետությունը ինչ քաղաքականություն պետք է վարի։ Ես հսա հերթով անդրադառնամ ամենաառաջի հարցը, երբ որ անցած տարի 80 դրամով սուբսիդավորվում էր, որ մենք խոսացինք վերահսկողության եւ այլն, տարբեր մեխանիզմների եւ պետությունը ասացինք դա անհրաժեշտ է, բայց բավարար չէ։ Բավարար լինելու համար գործընթացների, քայլերի ամբողջականություն պետք է լինի, ցիկլը փակվի։ Ոչինչ չարեցին։ Այս տարի, քանի որ սուբսիդիան այս տարի մի քանի ֆերմերների զանգել էին, ֆերմերները դժգոհել էին, ասել են շատ վատ է եղել, բերքատվություն նորմալցորեն չի եղել։ Հա, ասեմ, տեղեր է եղել, աշնանացան ծորենը, գարնանացան ծորենի տեղը ներմուծել, վաճառել, ֆերմերը ցանելը մինչև սեպտեմբերի վերջ դեռ այդ ծորենը կանաչ էր։ Պետությունը գոնե այդ խնդիրները լուծելու որոշեց, որ ընդհանրապես այդ ծերմացույի սուբսիդիան փակում է։ Սուբսիդիա պետքի։ Երբ որ ծերմացույի սուբսիդիան փակեց, այդ վատ որակի ծերմը, որ բերում էին, դա էլ չբերեցին։ Մենք այսօր գարնանացան ծերմացույի լրջագույն դիֆիցիտ ունենք։ Պլյուս այս պայդրությամբ լարսը 15 օր փակ է, մի 10 օր երևի փակ կլինի։ Պետությունները զորաբար աշխատում են այդպես, ոչ թե փոխում են որակը աշխատանքը, այլ եթե մի բան վատ է աշխատում, միանգամից ընդհանրապես են, էլ որ ասում գլուխը ցավում, կտրեն կցենք։ Ու դրա պատճառով մենք ունենք լուրջ խնդիր։ Պլյուս դիզելային վառելիքը արդեն բարձրացել է, հասել է մոտավորապես 560 դրամի չափով։ Պատկերացրեք ամբողջ կարնանացանի աշխատանքները, գյուղատնտեսական աշխատանքները դիզելային վառելիքով է կատարվում։ Պլյուս հողի դեգրադացիան, ասացի, եթե սերմել մեր բախտը բերի, սենց ամեն ինչ ճիշտ հերթականությամբ կազմակերպեն, 15 օրից լարսը բացվի, մենք Ռուսաստանի ստանանք լիցենզիա, որպեսզի կարողանան գարի բերենք եւ ծորենի սերմ բերենք, եթե կարողանանք այդ ամբողջ կազմակերպել, էլ չենք հասցնելու։ Պլյուս պարտանյութը, պլյուս մնացած հարցերը, բավականաչափ այս տարի այնպես գնում, որ չհասցնեն կառնանացանի աշխատանքները լուրջ ռիսկերի տակ են, շատ լուրջ։ Այդ ռիսկերի մասին, որ սկզբից ասացիք, մարդիկ չեն ասում մարդկանց, թե ինչ ռիսկեր կան։ Այո, ինչ ռիսկեր կան Ռուսաստանի այս որոշման հետ կապված։ Տեսեք, կառավարությունը նայում է միակողմանիորեն, տատիկիս ասած, այս նորից ժամանակին էլի կրկնել եմ, փորահացի խնդրով։ Հաց լինելու է վերջ։ Բայց այդ մուլտիպլիկատիվ էֆեկտը իրանք չեն նկատում, չեն նայում։ Այդ նույն անասնակերի գարու եգիպտացորենի տարեկանի ներմուծման բացակայության պատճառով ենթադրենք, որոշենք մի X իրավիճակ, որ մեր սրտի գործարարները ամբարած ունեն համապատասխան քանակի անասնակեր, նրանք արդեն գները բարձրացրել են։ Գարուգինը 145-ից 155 դրամից դարել է 210 դրամ այսօրվա դրությամբ։ Ֆուրաժային ծորենը 220 դրամ է դարել, եգիպտացորենը 200 դրամ է դարել։ Այսինքն դա շատ լուրջ բացասական հետևանք է ունենալու անասնաբուծության եւ թռչնաբուծության բնագավառում։ Շատ լուրջ։ Բարձրանալու է մսամաթերքի, հավկիթի ինքնարժեքը, հետևաբար նույն համամասնության բարձրանալու է գինը, եւ մրցակցային մենք խնդիր ենք ունենալու ներմուծվող մասամթերքի հետ կապված։ Ու երբ որ կարող ենք սպանել ընդհանրապես գյուղատնտեսության մի մասը, պատկերացեք անասունների գլխականակը, եթե մեր բախտը բերի, իմ ասած այս առաջի սցենարով լինի, գլխականակը ինչ որ չափով կկրճատվի կամ ինչ որ ձևով, բայց հաստատ կկրճատվի, որպեսի չեն կարողանալ մրցակցել ներմուծողի։ Երկրորդ վատագույն դեպք, երբ որ մեր սրտի գործարարները, այսպես ասած, չեն ամբարել, անասնակեր չունեն, ու մենք անասնակերի լուրջ դիֆիցիտի առաջ ենք կանգնելու, որովհետև ի տարբերություն խոշոր գործարարների, ֆերմերային տնտեսությունների, անասնապահական, թռչնաբուծական, նրանք այդքան ազատ դրամական միջոցներ չեն ունեցել, որ սեպտեմբեր ամսին ամբողջ իրենց տարվա խմբականակը գնեն, բայց իրենք ամիսը մեկ կամ շաբաթը մի քանի անգամ կամ շաբաթը մեկ կամ երամսյակը մեկ կախված մեծությունից իրենք Ռուսաստանից պարբերաբար ներկրել են ամիսների ընթացքում եւ կերցրել են իրենց կենթաներին, այնուհետեւ կամ սպանդանոցային մորթենարել իրացրել են, կամ հավկիթի կամ թռչնամսի խնդիր են լուծել։ Այսօր պատկերացրեք
İran kangnatsan lush khntri arach pet Rusastane chi thogum nermutsel hatsatik inch anel kam gnel mer gortsararnerits voronk arten nerkapayin tankasrel en 222-230 dramov kam mortel irents anasunere kam chigitem vorotev rusakan kaykherum հստակ գրված չէր այդ ընթացակարգը ոնց է լինելու որ դիմեն Ռուսաստանին լիցենզիա ստանան եւ այլն եւ այլն բայց պատկերացրեք փոքր ֆերմերային տնտեսություն ոնց է դիմել մենք կարող ենք միանալ իրար միասին գնալ մենք ասոցիացիա ունենք այդ ասոցիացիաների մասն էլ ենք խոսացել մենք ունենք կայացած որևէ ասոցիացիա որը իրանք պետք է գործային բնականաբար արդեն ֆերմերային ասոցիացիաներ եթե լինեին նորմալ ոչ թե մի անձանոց կամ երկու անձանոց կամ հատուկ գրանտ ստանալու համար ֆերմերային ստեղծված ֆերմերային կամ ցանկացած ասոցիացիա հիմա կոնկրետ ֆերմերների անունից իրենք կդիմեն Ռուսաստանին կասեն մեզ հստակ արդեն ասոցիացիան կունենար թիվը ինչքան անասուն կա ինչքան կեր է անհրաժեշտ ինչ ժամանակա միջոցում ինչ չափով ինչ ծավալներով է անհրաժեշտ որպեսի կարողանան պահել այսքան հացհատիկի արդարության տեսանկյունից սա վերջին հարցն է Հայաստանը եթե ամեն ինչ ճիշտ կատարի ինչպես դուք եք հա պատկերացնում կամ չգիտեմ ինչպես որ պետք է ինչպես որ անում են եվրոպական գույցը զարգացած երկրներում եւ մաքսիմալ էֆեկտիվություն լինի աշխատանքների եթե պետության թե ֆերմերների արդյունավետությունը բարձր եւ այլ հա բերքատվությունը եւս Հայաստանը որքան իր ինքնաբավության որ մասը կարողանա ապահովել տեսեք Բերեք ուրիշ տեսանկյունից նայենք, մենք ունենք 450,000 գյուղնշանակության ուղղատարածություն, որից օգտագործում է 250,000-ը, որի մեջ 59,000 հեկտար ցորեն է։ Այսինքն 200,000 մնացած ուղղատարածություններից վերցնենք քանի տոկոսը, 25%-ը։ Իսկ այն 200,000-ը չեն օգտագործվում ինչի, որովհետև վատ տեղ բազմաթիվ պատճառներով, բազմաթիվ, առաջինը կտրտվածությունը։ Երկրորդը ջրի խնդիրը, երրորդը վատ մենեջմենթի խնդիրը, չորրորդը պետության ոչ ճիշտ մենեջմենթի խնդիրը, որ կարելի էր կոոպերացիաներ ստեղծել եւ այլն եւ այլն եւ այլն այդ բացերը լրացնել։ Հինգերորդը, որ գյուղացին գյուղացու կրթվածության խնդիրը, գյուղացին որ ֆերմեր չի, ինքը հիմնականում սկսում է վնասով աշխատել։ Ու տեսեք, ինչքան գյուղատնտեսությունը աշխարհում զարգանում է, այնքան մենք հետ ենք գնում։ Այսօր Հայաստանը գազարը ներմուծում է, սովորական գազարը ուղղակի ծիծաղալու է։ Ներմուծում է Իսրայելից ու Իրանից ու Ռուսաստանից։ Սովորական գազարը, որ մենք գազարով միշտ ինքնաբավ երկիր ենք եղել։ Հասկանալ։ Լավ, որքան կարող ենք արդարել այդ։ Մենք կարող ենք մաքսիմում 50%։ 50%։ Այսինքն որքան էլ ջանանք, որքան էլ ջանանք, տեսեք, հացահատիկը ամենացածր շահութաբերություն ապահովող ճյուղն է գյուղատնտեսության մեջ։ Եվ ամենարիսկային կարկուտի եւ այլ տեսակ։ Եվ նաեւ ռիսկային։ Դրա համար հացահատիկ պետք է հիմնական մարճեցնել անջրտի հողերում։ Եթե ունենք մենք ռոկովի հողատարածություն, պարտադիր մենք պետք է անցում կատարենք բարձրարժեք մշակաբույսերի։ Այսպիսով գոնե այդ բալանսը պահենք, որ ֆերմերն էլ ունենա շահույթ, ֆերմերն էլ շահագրգռված լինի։ Հացահատիկով պատկերացրեք մի հեկտար հացահատիկի դաշտից ֆերմերը կարող է ստանալ մաքսիմում $500 շահույթ։ Մի հեկտարից 500, ինքը մի հեկտար հողով չի կարող ապրել հացահատիկով։ Ընդհանրենք այգի կամ ջերմային ջերմատոմս։ Մի 20 հեկտար պետք է ցանի, որ գոնե։ Մինիմում 20 հեկտար պետք է ցանի, որ ինքը կարողանա ապրել։ Իսկ Ռուսաստանում, Ուկրաինայում 10-ից հազարավոր հեկտարներ են ու անջրտի։ Շնորհակալ։ Ես էլ շնորհակալ։ Սիվիլենսի թաղավարում ես զրուցեցի հարություն հնացականի հետ։ Առողջ եղեք։ Կհանդիպենք։